Հող է հարվածել, ես նախորդ խաղում արեց, թույլ էր հարվածը, բայց Մբոկանին այստեղ մտնում գործի մեջ և խպում իր առաջին գոլ է Հայաստանի առաջնությունում, գոլ, որը կարող է հաղթական լինել Նոայի համար այս խաղում. 82-րդ րոպե, շարունակում է ստանդարտներից իր գոլերի շքերթը Նոան և այստեղ կարծում եմ ամեն ինչ սկզբան է, մտածված էր. Դարձյոք խաղից դուրս վիճակ չկա, սա էլ իհարկե հարց է, որի պատասխանը մեզ կտա վար համակարգը.